Սիրելի հետևորդներ, ինչ է սա։ Իհարկե, սա Temu-ի երկար սպասված իմ ապրանքներն են, պատվերներն են։ Վերջապես հասել է, վերջապես հասել է Temu-ի պատվերները։ Ասեմ, որ այս ամբողջը մաս-մաս եմ կատարել, բայց ուշացումներ եղավ շատ այս անգամ ու մի անգամից ամբողջը եկել է։ Շատ ուրախ եմ, ասեմ, որ ես արդեն նայել եմ, հավանել եմ ու ուզում եմ կիսվեմ ձեր հետ, ձեզ էլ ցույց տամ։ Իհարկե, պատառաքաղների այդ գդալդանակների կոմպլեկտը ցույց տվեցի, շատ ընտիր է, շատ-շատ ու մատչելի տարբերակով եմ պատվիրել։ Վերջապես եկավ, գնացինք ցուցադրելու։ Երեխաներին էլ ձայն տամ ու սկսենք ցուցադրել պատվերը։ Շատ լավ ապրանքներ են։ Երեխեք, Temu-ամոլներ, Temu-ամոլներ, եկեք, Մերի, Մերի, Լիլիթ, եկեք տեսնենք։ Հերթով բացեմ, ցուցադրեմ։ Էս մի ապրանքը Լիլիթի շորերն ա, մեկն էլ մերը։ Արի, Մերի։ Բարև բոլորին, մամայիս հետևորդներին։ Լավ առիթով եմ եկել, մամայիս ծնունդն է վաղը, բայց վաղը չեմ կարող մնամ, գոնե այսօր ստեղ մնամ ու գիշերը շնորհավորեմ, դրա համար եմ եկել։ Վայ, Մերին այդ առիթով է եկել։ Այդ առիթով եմ ես այստեղ։ Հա, հիմա ցույց եմ, էս էլ երևի ծննդյան նվերն է, ինքս ծննդյանս, հա, ծննդյանս նվեր ստացվեց, ինքս ինձ նվերներ եմ արել։ Անում եմ առաջինը, առաջինը կուրտկա, ասեմ, որ այսօր էս հագել էի, շատ լավն էր, շատ լավ, թեթև։ Իմ կանաչից է։ Մերի, բեր քո կանաչ, ուրեմն այս պատվերները երեկ երեկոյան են եկել, էլ չհասցրեցի նկարեի, ցուցադրեի ու համարյա թե Մերիի կուրտկայից է, գնաց բերի, որ համեմատենք, ինչ ենք համեմատելու։ Ուրեմն նույն իրա այդ կարն ա, մոտիկից հեսա ցույց կտամ, նույն կարն ա, ուղղակի Մերիինը ուրիշ է, հա։ Դե։ Հիմա։ Հա, հիմնական, հա, նույն այդ կարի ոճն ա։ Կարաս բերես ցույց տաս մոտիկից։ Դե դու տաս, դու ես։ Հա, նույն կարի ոճն ա, տեսեք։ Սա Մերիինն ա, Մերի կուրտկան ա, միայն թե, հա, սևն էլ ունի, միայն թե Մերին չի օգտվում Temu-ից, Մերի, որտեղից ես գնել։ Ես անգլերեն չեմ կարում։ Հա, Մերին Temu-ից չի պատվիրում իր հագուստները, բայց դե ես էլ Temu-ից եմ պատվիրում։ Տեսեք ինչ եմ ցուցադրում, նույն կարն ա, նույնն ա։ Բայց դե իհարկե որակը մնում է որակ, չէ՞։ Դե նայ, ասեմ, անենց չի դե վատնա։ Էս էլ լավն ա, անենց չի, որ սա վատն է, շատ լավն ա, այն որ թեթև, հանգիստ։ Իսկական դրսի գարնանային։ Որը։ Էս է, հա։ Մարտի, որ հագնում։ Էդի մեն մի կուրտկա էս, չի իմ։ Սևից, հա, էլի այդ դրա վարիանտը։ Դրա տիպի է, հա։ Էն Zara-ի տիպի է, էլի, այն մի հատ սև սրան ունը։ Հա, լավ, դի տենց։ Հա։ Քանի որ ձմեռվա Այս ովքեր շատ սիրուն է իր այս բացվածքը լինեի։ Քանի որ ձմեռվա համար էին, ես սրանք պատվիրել էին իմ հաշվարկով հունվարի տենց 5-ը պետք է գար այդ կուրտկաները, բայց ուշացում եղավ շատ երկար և այս գույնի կուրտկա էլ եմ պատվիրել։ Շատ լավն է ինքը, էլի թեթև։ Ահա, հագնեմ, տեսեք, պրակտիկ։ Դե, հա, սազում ա։ Ինքան է թեթև ա։ Բայց ես մեկ էլ ա, ես չեմ տեսնում։ Որը։ Հա, այս մեկը։ Հա, սենց, չգիտեմ, իմ դուրը շատ եկավ, թեթև, կարևոր է, որ շորը հագնում ես, մեջը չես նեղվում, սազում ա գույնը, հա։ Ու ասեմ շատ մատչելի տարբերակներով, այն որ չգիտեմ ինչ ակցիայի ենք մասնակցել, բայց դե փաստը փաստ, որ շատ լավն է, չէ՞, թեթև։ Նես չի, իրանք վատն են, էս մեկն էլ լավ, հագել եմ, էս մեկն էլ ցույց տամ։ Էս ապրանքների հիմնական մասը իմն ու Լիլիթինն է։ Սա էլ էս մեկը։ Թեթև, սիրուն, մատչելի ու հասանելի բոլորին։ Հեն որ, չգիտեմ, խանութները ման ես գալի, ման ես գալի, հարմար բան չես գտնում։ Հա, սիրուն են։ Հետո որ դու քո ռազմերը իմանում ես, հեշտ է, խնդիր չի լինում։ Հաջորդը, այստեղ պատվիրել եմ ջինսե տաբատ։ Էլ ռազմերն եմ հագնում, էլ նա, նայեք, աղջիկներ ջան, էլը։ Աղջիկներ ջան, ինչ ենք։ Հա, էլն ենք ստացել, բայց ասեմ, էլի տաբատ պատվիրել եմ, էլը մեծ էր, բայց ափսոս, այն որ աչքս մնաց մեջը, շատ դուրս եկավ, ափսոս, հեսա ցույց տամ։ Նազոն օրերից մի օր որոշեց իր ջինսի ոճը փոխի, հագնի մի քիչ տենց լայն ու հետաքրքիր է, սենց ճղած ոճի ջինս, բայց էլն ա նորից, էս էլ ա էլը, էս է։ Հա, էն էլ ափսոս, որ մեծ էր։ Եթե M-ը պատվիրեմ, շատ լավն ա էսի։ Միգուցե հետ տամ M-ը պատվիրեմ, չեմ անում, բայց հաստատ սա հետ վերադարձ պետք է անենք, մեծ ա։ Բայց որակը շատ գերազանց լավ որակ է։ Որը ինչը պահեստային հոտեր, բան, շատ լավ հոտ, հեն որ կա, չէ, պահեստների մի տեսակ տենց նամշահոտ չէ։ Սա էլ բլուզկա է, էլի ամառային։ Հագնում եմ, սենց բաներ սիրում եմ, շատ լավն ա։ Էս էլ այսպես։ Տուր։ Մերին կանի հերթով։ Սա էլի տաբատ, շալվար, դասական ոճի։ Սև, կտորը որակը ընտիր։ Ահա։ Որակը շատ լավն ա, ընտիր որակի։ Չգիտեմ, այն որ գինը, հիմա որ ասեմ, շատ մատչելի ա, 3000 չի հասնում։ Մտածում էի, ասում էի, պատվիրեմ, 1008-եր, ինչքան էր, կարող ա լավը չլինի, հն, կարող լավը չլինի, կորցնելու բան չունեմ։ Հետ կվերադարձնեմ ու ոնց որ թե իմ հագով կարած լինեն։ Շատ սիրուն սազում ա։ Այս սև շալվարը կհագնեմ, էլի Temu-ից կարիչնևի կոստյում եմ պատվիրել, դրա հետ կհագնեմ, կտեսնեք։ Սև շալվարը այդ նպատակով էի պատվիրել։ Դասական հագնում։ Փոխել ես։ Փոխել եմ ոճս։ Հա, այստեղ ցելոֆանի ամրակալներ են, հա, այն ափսեների, հա, համար ու չգիտեմ, որակը չեմ էլ ստուգել, չեմ նայել, բայց դե մեկ անգամյա օգտագործման են, հա, լավ ա, ինչ ա, փակում ես սննդային ցելոֆան ա, շատ հարմար ա, փակում դնում ես սառնարանում, համ հոտ չի գալիս։ Դադամ։ Այստեղ ակնոցներ եմ պատվիրել, չգիտեմ, այն որ մտածել եմ կսազի, չի սազի, բայց որ ասեմ չի սազում, սուտ կլինի։ Իմ սիրած գույնն ա, մի հատ սրա դիզայնը նայեք։ Ինչքան սիրուն ա, չէ՞։ Մուգ կապույտ, ինքը ոսկեզօծ։ Չգիտեմ, սազում ա, թե ոչ։ Սիրուն է, հա։ Սիրուն է, հա։ Սիրուն է։ Հա, սիրուն է։ Չեմ անում։ Սիրուն է։ Այնքան հարմար թեթև է, ակնոց կա, որ դնում ես, աչքերդ էս մասը ցավեցնում, սեղմում է, բայց շատ լավն է։ Ամառը կդնենք։ Դուր գալի։ Հա, դու չես կրում։ Սիրուն է, բայց Շատ, հա, շատ սազում է։ Հա։ Мне кажется, что мне идет. Возьми. Չէ, շատ լավն է, ես կդնեմ ամռանը, էլի կպատվիրեմ ուրիշ գույնի մեջ։ Շատ, էսի սենց։ Դադամ, հա, ակնոց ասի եւ ակնոցները մաքրելու համար, չգիտեմ, այն որ էլ շորով չսրբես, սենց երկու կողմից բռնում ես ապակին ու մաքրում ես։ Բա։ Մարդիկ ինչ որ ասած չեն։ Չինացիները։ Մարդիկ էլի։ Չինացիները մերի։ Չինացիները։ Դադամ։ Հա։ Այստեղ էլի տոպրակներ են։ Ինչ տոպրակներ, սիրելի հետևորդներ, այն որ հավը դնում ենք ջեռոց է, հենց այս տոպրակի մեջ դնում, կապում ես, ջերմակայուն տոպրակներ են։ Հա։ Մեծ հավ ես դնում, եփում է մեջը։ Ու ջերմակայունն է, չի վառվում։ Հատուկ հավի, սենց հնդկահավի ջեռոցում բան պատրաստելու համար։ Էս էլ այսպես, ինչ ասես կա Temu-ում, ինչ ասես, տան ապրանքներից, կոսմետիկա, էլ արդեն պարզ է, բոլորդ էլ օգտվում եք, գիտեք, բա էս բլուզկայի վրա ինչքան եմ ուրախացել։ Շատ սիրուն է, ես սիրում եմ սենց սև բլուզկաներ, թևիկներով, հա, ու սրա որակը բեր մոտիկ, նայեք, ձգվող ինքը, հաստ, և այս սև շալվարի կոստյումի հետ հեսա ես կհագնեմ ու կտեսնեք։ Նայեք, աղջիկներ ջան, բոլորն էլ L-ն է։ L ռազմերը։ Իհարկե, այստեղ ես էլի բան եմ պատվիրել։ Դրանք ինչ։ Հետո մատիտներ։ Իհարկե, այս մատիտների մի երկու տուփը իրար հետ, լեփ լեցուն, բոլոր գույներով մատիտներ, շատ լավն էին, չէ՞։ Չեն ասում մերի սրան, հը՞։ Բլաշ։ Բլաշ։ Ну да. Ну да, блаш. Ռումյանայի պես բան է, չէ՞։ Ну, там вообще блаш է, նո՞։ Հա։ Ну, հա, ռումյանա էլ կլինի։ Շատ լավն է։ Սրա կարիճնևին էլ ունեմ, էլի տենց օգտագործում եմ։ Դադամ։ Եվ կասեք, էս պարկը չվերջացավ։ Օ, և մի հատ էլ եմ էլի, ինչ, կուրտկա չէ, տենց գարնանային ինչ որ մի բան։ Ну, это для дома, наверное, Հա, տանը, այն որ, скорее всего. այն որ հեռու պահի, սիրուն։ Ահա, սա այն որ հագնեմ, գնամ հողամաս, համ արջի մորթու գույնի, հա, տենց արջը կիմանա։ Հա, դու երանեք իրար հետ, քեզ չի վնասի։ Կամ էլ մարդիկ կիմանան արջ եմ, կփախնեն։ Արջ ոնց որ լինեմ, հա։ Բայց շատ լավ, թեթև, տաքուկ բան է։ Այն որ չնեղվես, հա, քայլես, չնեղվես։ Նույնիսկ դաշտ-մաշտ գնալու էլ, ինչ ա, թեթև։ Սա սեզոնի դա երջանկացած կհասնես կգնաս։ Հա, այն որ սնկի, Սնկի կգնաս։ նույնիսկ գլխարկով։ Մնաց տանում այդ կոզիկները դնես։ Չէ, լավն ա։ Դուրս շատ եկավ, թեթև, տակից կարճաթև կհագնես, շոքես կհանես։ Այն որ մեկ-մեկ դաշտ եմ գնում, շոքում եմ, սենց հանում կապում եմ, չէ՞։ Այնքան թեթև ա, որ կապեմ, սկի չի էլ զգացվի, որ ինչ որ բան կա։ Մանավանդ սարը բարձրանալուց մեզ թեթև բաներ են պետք։ Էս էլ սենց։ Այո, դե, մի րոպե, դե պատարակաղները, դանակները ցույց տվեցի, շատ ընտիր էին էլի։ Էս պատարակաղ դանակները։ Հա, երկար։ Երկարները, հա։ Ու հեսա անցնում ենք Լիլիթի ապրանքներին։ Լիլիթի։ Լիլիթ։ Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր իմ ապրանքներն են, Թեմուի ռասպակովկա ենք անում միասին։ Առաջինը հանում եմ ջինս։ Այո։ Տես գույնի ջինս է։ Լիլիթն է հավանել, ընտրել, ես էլ պատվիրել եմ։ Ասեմ, որ հագել է, չէ՞։ Շատ հավանել է։ Ստե։ Հաջորդը հանում ենք։ Հաջորդը։ Շատ սիրուն է, էսի այնքան սիրուն է, սազում ես, ժիլետն է իրա, դվոյկա է։ Եվ հետն շալվարը։ Շատ սիրուն է, այնքան սիրուն սազեց։ Էլի մի հատ հագ էդ շորիդ վրի ժիլետը, այնքան սիրուն է սազում։ Ոնց որ Լիլիթի վրով հատուկ, Լիլիթի համար հատուկ կարած սևը բան է թողում։ Ոչինչ, էն թափ տանք կանցնի։ Ոյ, հա, всё։ Հələ մի րոպե, այս սենց ուղղում ես, ահա։ Իրա ռազմերն է։ Եվ մեր վերջինը, то есть, էդի, էս, տենց ձևի է, կողքն էլ բանջիկներ է, այդ ջինս չի, այլ կտոր է, շորի, ճիշտ է, տենց ձևի է։ Ու տենց շալվար, ու մի հատ էլ սեռի շալվար կա։ Հա, ճիշտ է, այդ շալվարը հագել է սրտիկներով, շատ լավ շալվար է, սազեց։ Իհարկե, եթե Լիլիթը ցանկանա, կարա ժիլետն ու շալվարը հագնի ու ցուցադրի։ Հանեցի, ցուցադրեցի ու հիմա նորից հավաքեմ, դնեմ տեղը։ Դիտեմ, հեսա կգրեք շնորհավոր, բարով մաշեք, շնորհակալություն եմ ասում նախապես, սիրելի հետևորդներ, դուք էլ օգտվեք, գիտեմ, հիմա ժողովրդի մեծ մասը օգտվում են այդ կայքերի, այդ Տեմուի ապրանքներից, գնում են, գոհ են, որակով շատ լավ բաներ կան, շատ լավ բաներ կան, որոնք պետք են թե հագնելու, թե խոհանոցում, թե կենցաղում կիրառելու, օգտագործելու համար։ Եվ գոհ ենք ես էլ, հեն որ մեկ-մեկ ասում են, ինչու եք օգտվում Տեմուից, նույն ապրանքները, նույն, խոսքի ասում են չինական ապրանքներ, նույն չինական ապրանքները Երևանում տարբեր տեղերում ավելի թանկ են։ Մատչելի տարբերակ է ու նաև հնարավորություն է տրվում հետ վերադարձի։ Եթե չես հավանում կամ գույնը դուրդ չի եկել, որակը դուրդ չի եկել, չափը չի համընկնում, հետ վերադարձ ես կատարում 14 օր ու ժամկետի մեջ է, և նույն պահին էլ, հետ վերադարձից անմիջապես հետո նույն պահին էլ գումարը երևում է քո հաշվեհամարի վրա կամ բալանսի վրա։ Այսքանը, սրանք հավաքենք, տանենք։ Հավաքենք, տանենք, կլվանանք, կդասավորենք արդեն մեր զգեստապահարանում։ Դուք էլ ինչ, վերցրել եք, գնել եք, ուրախությունով թող լինի։ Իսկ այս սև շալվարը ես խոսք էի տվել, որ կհագնեմ այս սև, ինչը այս սև բլուզկայի հետ։ Գնամ համադրեմ, հագնեմ, տեսեք ինչ կասեք։ Իհարկե ես էլ մի հատ նայեմ, համադրեմ։ Գնացի։ Ահա, սիրելի հետևորդներ, հագա և եկա, ասեցի, չէ, կհագնեմ, կտեսնեք, այն որ հատուկ ոնց որ թե կարած լինի ինձ համար, ու մի քիչ էլ տենց բարձր կոշիկներով շատ սիրուն է, բլուզկան էլ ա լավ, հա, սիրուն չի։ Այս պիջակիս հետ, սա էլ ա Տեմուից պատվիրած, բայց երբեք չեմ հագել։ Իմ սրտով ա, իմ դուրը գալիս ա, և սա էլ այս պիջակն էլ, էլի Տեմուից էի, չէ, պատվիրել ես։ որովհետև ու չէի հագել։ Սա էլ կհամադրեմ այսպես ու չգիտեմ, ու չգիտեմ, այս միայն մի բան կարելի է շտկել, այս կոճակը սպիտակ է, ես իրեն կփոխեմ, կամ սև կկարեմ, սևը կամրացնեմ, կամ շագանակագույնը։ Ես սևը էի պատվիրել, բայց սպիտակ ա եկել, կոճակը խնդիր չի։ Այսպես կարևորը, որ ինձ դուր է գալի, հագուստի մեջ ազատ է զգում, իհարկե բարձր տենց կոշիկներով կհամադրեմ, կամ սև ինչ-որ բոթասներով, մի խոսքով, տեսնենք ինչ կսազի հետը։ Շատ լավն է, շատ լավը։ Ինչու եմ խոհանոցում նկարում, որովհետև այստեղ լուսավորությունը շատ լավ է։ Այսպես, այսպես։ Ահա, եղանակն էլ այնքան մռայլ է, ձյուն ա գալիս, թաց, անձրև, էս էլ իմ պատվերները, սիրելի հետևորդներս։ Գիտեմ շատերդ էլ պատվիրում եք, օգտվում եք, դուք էլ ինչ առել եք, առնում եք, կգնեք, ուրախությունով թող լինի։ Եվ բոլորիդ ասում եմ հաջողություն, լավ մնացեք, ես էլ անցնեմ իմ գործերին։